Ողջույն։ Ողջույն։ Հայրենիք կինոթատրոն անցանք ու Արցախի փողոցը ներողություն Արշակունյաց։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ բոլորին։ Այո։ Ձեր ցավակցությունների համար ուշադրության ջերմ խոսքերի շնորհակալ եմ շատ։ Ինչ որտեղ մեր մեջքին կանգնած էիք ոնց որ ամսի 26-ն է, ժամը 2:30, ու մենք որոշել ենք գնանք Խորվիրապ, այսօր Արարատը լավն էր առավոտից, շուտվանից դրան էինք սպասում, 14 աստիճան է ջերմությունը, հա, Վարդանյաների սպորտ համալիրն է, հինա գրած է Grand Kenji, այնչու, Grand Sport. Մի վաղթ բանվորի արձաններ, հիմա չկա, հրապարակը կոչվում է աշխատանքի հրապարակ, հա, ոնց որ։ Ես ուղղությամբ Բագրատունյաց փողոցն է, որը տանում է Մեջդեի հրապարակ, իսկ մենք Արշակունյացով շարունակենք։ Այս է մեր արքան, թագավորը, ես հույսով եմ ընդեղից պարզ երևա, ես երևի քաղաքի անն է, Մշուշն է։ Հա, գիտես մի տեսակ մի քիչ ոնց որ սարցակալած է մի թեթև տենց տպավորությունը։ Միացած կադր ունենանք էլի, չէ՞։ Խաղողի այգիների մեջ Արարատյան դաշտավայր, միատ էլ նայենք ու գնանք, այս ենց նավա։ Մի քիչ Մշուշ ապատա վսյոտկի, ճանապարհի են կողնել սենց, խաղողի այգիները շարնակվում են, Երանոսը սարը են կողմը մնաց, չնեկարեցի են վաղթ։ Տիր ճանապար են սարքի, ես որ վերջանքը մեկելում սենց չէր։ Չմոտիկ Արարատը։ Ես է եկերեցին։ Արաքսից գոլոշի էր բարձանում, դրա համար մի քիչ մշուշապոտ։ Սենց միկրովերնիսաժի մեջով գնում ենք, այն աստիճանները ֆտի բարձրանանք։ Այնտեղ կանգնեցինք, այս աստիճաններով բարձրացանք, իսկ առաջ, եթե չեմ սխալվում, այս ճանապարհով էինք բարձրանում։ Ես անայդ, մեքենաներով բարձացել են։ Ո՞նց են բարձացել։ Ես եմ։ Հելը նայենք, ո՞նց են դուրս գալիս։ Ես են հին ճանապարհն այն ստվում է։ Մեծ ընդեղ փակ էր, այլ բացում, ստես են մարդը։ Հա, են մարդը բացում է։
Պետք է մի քիչ փորձենք։ Դելա արդեն բարձացանք։ Ինչ թվում է, գիտես ինչ են հիմա սենց արել։ Այնտեղ վերևը երևի կայանատեղը փոքր էր։ Այս ինչ հետաքրքիր տեղ է կանգնել։ Ինչ արա։ Պոտը ոնց որ։ Այն։ Դելա վրցանանք։ Շատ կարլ է։ Եկեղեցու։ Ահա, ինքն է։ Որ ասեմ, ունիվերսամին կհավատաս։ Ասման չին։ Ոնց որ հասանք։ Այսքան մեքենա կար այդտեղ։ Այս պատն է։ Անահիտն է։ Կոմիտասի նման է, չէ՞, կողնել։ Այս ընդ շարված կա։ Այս խոր վիրապի մարմարը շատ քիչ է մնացը։ Չգիտեմ նոր հանքեր հայտնաբերել են։ Իրոպ է գալիս եմ։ Այսը։ Մենք իմիջելուս շատ անպատրաստ ենք եկել, այն այդ։ Ինչ տեսակ եթե չենք կարթացել։ Կարթացած չենք։ Մենց որ հայր ջան, հույսը ձեր վրա է։ Ես ցույց տամ, դուք ինտերնետով կնայեք հետո։ Դե ընթացքում ինչքան դες հատուկ նստարաններ են։ Խոր վիրապ։ Հա, շատ է գրած։ Հենց աստեղ էլ է գրած։ Դա անգլերեն է։ Չէ, սաղ լեզուներով կա։ Խոր վիրապ, ես է հայերենը ցույց տամ։ Եթե ինտերնետում չգտնեք, ստեղ կարակ կադրերը կանգնացնեք։ Ես մեղուի հետ։ Ես մեղուի։ Հա, այսքանն է հայերենը, հա։ Դե ասենց դա։ Դե որ քիչ էր մի հատ էլ տանեմ։ Այ լավ կետա նկարելու, բայց այս վերջին անգամ որ եկանք, իհարկե բարձրացած տեղից նկարեցի, արաքսն էլ էր լավ երևում։ Այսինքն ստեղից կարող է երևա, հլա բարձրանանք։ Երիտասարդները ասացին, որ այն վերևից էլ արաքսը չի երևում, ոնց որ թե, բայց ես հիշում եմ, որ տեսել եմ։ Ասացին ինքը ցածր է։ Դրա համար այդ հորը ես կողմնա, կարծեմ սենց պետք է գնանք այս աստիճանով։ Եթե չեմ սխալվում, չէ, սխալվում է։ Փաճ է, ստեղ տուպիկը, հա։ Բորը, բայ այդտեղային հարցնենք։ Հարցնենք ես է, լավ։ Ստեղ, հա, բայց ասեցին, մենք չենք կարա։ Ճիշտ է, դուք մտա՞ք։ Ինչի՞ց եք վախենում։ Օդի քիչ է։ Հա, օդի քիչ է, լավ չի։ Երկու հատ է, պաստորեն ես։ Բանտեր էին էլի, մեկն էլ ընդեղ այն է, բայց լուսավորիչը ես խորում այլ է, ես այրեխեքը հերթ են կանգնել, լավ էր, հետաքիր էր, ինչ կար, մութ էր, պիկճան հարցատարիս, մատասխան, մատասխան,
Դուսեկողներս բան չեն պատմում։ Կարագուցինիս ֆոբիան է, մտածեցի իշնեմ, դեռ խաղաշուն չես կտրել։ Ոչ մեկը մեզ խորուրդ չտվեց իջնենք։ Նենց որ չի չանք։ Ու ոչ մեկը չի ուզում պատմի։ Ներկումը պատմեք, խորուրդ չտարիս իշնեմ, մի կարող եմ իջնել։ Չէ, անայդ, ես կատակ եմ անում, ինտերնետով հանգիստ կարելի անայել, անայդ ասմա, պատմեն լսենք։ Լավ, իջնելը ասեցին Անայիտը բացառվում է, ես հլը կարող է, բայց ընդեղ ասմա բացարձակ ոտ չկա, պետք է հետո շատ շուտ բարձանակ։ Մի խոսքով ժողով արեցինք, քվյարկեցինք, հեծաղ երեխեքով բանով, որոշվեց, որ ես չեմ իջնում։ Մտնենք եկեղեց։ Մտնենք։ Սա ձեռները մոմ բռնա։ Այն, այնտեղ տես։ Դիմաց։ Ինչ է մնա։ Ձեռները բռնած մոմերը սա ինձ են։ Չստեղ հեսա վառած մոմեր կան։ Են ուրիշ տեղ է երևի, կգնանք հեսա, միած տեղ մտնենք, քանի որ հասել ենք արդեն։ Դու չիշտ էիր, ես ուրիշ մամեր են։ Աստեղ մամա առնում էր, այնտեղ վառում ես, գնանք ընդեղ։ Աստեղ սենց փոքր տեղա ուսախ։ Մամերն, այս տաքալով, ջերմություն, այս ժայրն է հա մեջը, հետաքրքիրը։ Ժայրը մեջը, Աջան, այսա կոգնեմ, էրոնցից իարկե հանդիպեցին, Մոսկվայից են։ Վարը ձեզ։ Ողջույն։ Ոնց եք։ Ձեր կինը ամանչկոտ էր, ուղ համարցակ ավելի։ Ոչ։ Գտնվեցիք։ Դենց էլ արելնում, կամ հեկը տենց լինի։ Դենց էլ պետք արնի, տղամարդը համարցակ։ Ինը համեստ։ Այո, եկել ենք մեր հրաշկ վայրերը։ Այո, մեր գեղեցիք։ Այդ հորը կարասակ մտնեք։ Ես առաջ եմ մտել, հիմա չէ։ Ես էլ եմ շուտ մտել, հիմա։ Հիմա երևի տիխանիս չերիքի։ Ներսնել օթը շատ քիչ է ասեցին։ Ծանրը։ Ծանրը, հա։ Կլիներ մի երևի որ սուրճ ասեմ մի 15 տարի առաջ հանգիստ մտնում ենք, բայց բոլորին չէին թողում, որ օթը հա։ Ու ծանրաբերված չլինի։ Ես էլ 20 տարի։ Իսկ Երևանում երբ եք եղել վերջին անգամ։ 3 տարի առաջ։ 3 տարի, հա, դեպի։ Շատ է փոխը։ Դաժե 3 տարվա ընթացքում ահագին բան է։ Հա։ Ոնց է, դեպի լավը թե վատը։ Լավը, լավը։ Լավը։ Իհարկե, սա մեր երկինն է, գա լավը լինի։ Եղավ ձեզ լավ օր։ Ապրեք, շնորհակալություն։ Ստեսին ձեզ։ Ստեսին։
Սենց, հարսանիք էր, մենք չնչև եկան, գնացին արդեն, հիմա պարզեցինք, որ ներսը կնունքը։ Սպասում աժողորդը։ Ես էլ ասեցին առաջ արեստավորներն էին ստեղ մնում, գործվան էին անում։ Թե ուխտավորներ ասեց։ Վայ, ուխտավոր, ճիշտ է, ուխտավորներ ասել երևի, ես արեստավոր լսեցի։ Հա, դու ճիշտ ես, այդտեղ էին մնում, որ գալիս էին։ Ինչ-որ տենց մի բան էլի, հա, հիմա չէ, բայց վերանորոգել են ասեց, հա, հեն ազգացվում է այս մասերը, այն մասերը նա քինա, կամարը, ու ընդհանուր տենց բերդա էլի։ Սենց հայ ժողովուրդ, այս ժայրերը սաղտարասկում սենց մնացել են փաստորեն, հենց հետաքրտունա, չէ լավնա։ Մենք ես կամարից եկանք, հիմա ես գեղեցիկ շինության կողքով ճանապարկը, միատ գնանք են դրնից լտենանք ուրենք։ Դուրս գալի, ես աստեղ աստիճան կա, հենց ոնց է կարան գնանք էլ չիշնենք, բայց հետաքրքիր է, չէ, այս ժայռերը, պատկերացնում ես տուն ես սարքում, այս ժայռի վրա պատշարելով գնում ես, ես ով է, կրյա է, ու խաղող է հեն։ Ես ընդեղ դուր բացեց մտավնը։ Հա, ես եկեղեցական էր։ Չէ, ես երկար նորոքով էր, ամեն դեպս եկեղեցական հարկոշ չուներ։ Հա, ես ենց ինչ-որ շինություններ են էլ ուժանդակ, ուստ երևույթին գնացինք։ Լավ, Ստեխանայիտին ուգնենք, լավ դուրաց է, ոնց որ հրաշկների աշխար պետք է դուրս գաս։ Դուր կամար։ Ճանապարհն է, որով եկանք, ու ես ինչ-որ Անայիտ, հա, ստեղել են, այս ժայռը ու պատով շարնակել են, ես կարողա մեզ նշաներ, որ պտի բարձանանք, եկանք են ճանապարհի վրա, ինչ անենք։ Այստեղ չկա ճանապարհ։ Էտա էլ է, ճանապարհն է տանում են սարի վրա։ Նա տես տարածքն այնք, հաջան։ Երևի ես աստիճաններով ապետ բարձրում։ Հա, ես ինչ է, բայ ընտղան ասում էր լավ ճանապարհը, որ հարցրեցինք։ Ես կան ասար բաստիճանը, դու ճանապարհը։ Հետո լավանում է, հա, ասում ես։ Չէ, ստեղից չենք կարա բարձանանք։ Հա, հեն Անայի ժողովուրդ ընդեղից է բարձանում։ Հա, աստիճաններով։ Հա, արի միատ ընդեղն է այնք ոնց է։ Լուսավորություն էլ կա, նայեմ ես։ Են կողմով հա ոնց էր։ Բայց քարքրոտ ճանապարհը։ Հրեշեցինք Անայիտը գնանդեղ նստի, դժվար է ես քարերի մեջ, լավ ես փորձեմ տենամ ինչքան կձգեմ, ես մեկը ասեցին Խաչքարը ուղղակի, ենդեղ հեսակը մոտենանք, հաջան,
զգուշ կլինես։ Շատ զգուշ կլինեմ։ Ստեղ ցուցանակ կա, գրածա ասա ցուստամ։ Արտաշատ քաղաքատեղի Городское поселение Арташат. Это Ван Гоги не кажется, что? Дашти вера гравнера. Հայ լավ էր անա այդ ինչը բերեցի։ Այդ երիտասարդներին լսել է վտանգավոր է։ Դժվար չի հոպը։ Այստեղ ոնց էր անցնելու։ Այս հետաքրքիր չէ՞։ Արարատի փեշին։ Սենց բաներ ես չէ իմանում։ Չի տպավորվել հանան դեպս։ Գրեգելեմ դե գագաթը պետք։ Ես արաքսը չի։ Սա ասեցին ինչ-որ սեփական երևի։ Այն կողմերն էլ ատենց բաներ երևում։ Զկանոցներ, հա՞։ Ստեղ գերեզմանատուն, հա՞։ Այս ենց է, նայք։ Բերթը։ Բայց ինձ հիմա մի բան է հետաքրքրում, երևի։ Այս դրոշակն է պապանցում, հա։ Դրոշը։ Ասում եմ, գիտեք ինչ եմ մտածում, այդ լուսանակարը իհարկե բոլորը տեսել եք, մեծ Արարատը հետևի պլանում ու առջևում խորվիրապ եկեղեցին, այս մասը հետաքրքիր էր։ Հիմա ես նայում եմ, չեմ հասկանում, այդ որ գետից է նկարած։ Ստացվում է այս Պարիսպի, այս մասից մտարապես տենց բան կարելի բռնացնել, ոնց որ թե ուրիշ տեղ չեմ տենում։ Մեկ էլ մի բան ասեմ, իհարկե առավոտյան լավը կլինի Արարատի լուսավորությունը։ Հիմա արևը սաղփակում է։ Մենակ գագաթն է փայլում լավ։ Մեկնացինք, հա, այս կարակսը։ Այդ է, որ ընդեղ նստացուլներ կտենայինք հիմա։ Մեզ ես ասեցի ես կոմունստի, ես պատի տակ, նոր մարդիկ եք ան,
Ես էլ գնամ։ Միատ էլ վերջնական նայենք ու գնանք։ Պաստորեն, հորը այ ես անկյունում էր, ես անկյունային մասում էր։ Ես մի անկյունում էտ մոմը վարեցինք, դրան էլ կենտրոնական, այդ չիմացանք եկեղեցին ոնց է կոչվում։ Երևի Գրիգոր Լուսավորից էլ, չէ՞, բայց կճշտենք։ Կամել էդ հայտնի լուսանկարը, եթե Պարիսպի անկյունի մասից չի, այն հետևի հարթակից կարող է ստացվի, հա՞։ Մի քիչ լավ չեմ պատկերացնում։ Կարող է մոնտաժը։ Շատ վատ եմ կարում կարդամ, միգուցե դուք գլուխանեք։ Պատահեցան Սուրբ Լուսավորիչ, հայաստանյա աշխարհի Թադեոս եւ Բարդուղիմլոս, հա՞, չգիտեմ, եւ օթեցին, չէ, այս մասերը լրիվ չեմ հասկանում։ Կանգնեցին շանշան, օթեաց խաչ։ Հա, վերանորոգված է։ Աղեր է տենում ես։ Ինչքան բան են փորագրել, գրել տես քարերի վրա, ինչի են փչացնում ասեն։ Հա, ես սրանց է տես։ Ամբողջ ինչքան բոյա ասում ման գրել է։ Դե գրել սովորել են, որոշել են օգտագործել։ Սպիտակ աղումիկ։ Ես գնացին սախ, հա՞, մարդիշկը։ Արեմ դա տարկվեց։ Վրություն։ Արեմն էլ ա գնում, արդեն շուտով։ Մա գնացինք։ Հատու հարցինն է իր անունը, ինչ է անունը։ Հա, եկեղեցու։ Հա, այդ ճիշտ ես ասում, ներսը կարանք հարցնենք։ Եկեղեցին կոչվում է Սուրբ Աստվածածին։ Գրիգոր Լուսավորիչ չէր, ոնց որ ես ենթադրեցի։ Սիրած Սուրբն է, մայրության սիմվոլը։ Այո։ Հատ էլ խորվիրապից ջուր խմենք ու գնանք։ Խմի տղա ջան, չես խանգարում։ Միատ էլ ինձ գրկի անա այդ խմում։ Դու չփորձեցիր, հասարակ ջրի համ չէր, ինչ-որ ոնց որ էսենտուկի բան, տես ջուր խմես։ Ես լվացվեցի, գուլ էր։ Հա, սառը չէր։ Արի, ես անգամ ես ճանապարհով իջնենք, հա, ուղիղ։ Երկար է, բայց… Աստիճանով չգնանք։ Չէ, գալիս է ժողովուրդը։ Մեծ լռություն ավելի ասազում ես։ Հա, երկե։ Եկեղեցում։ Էդ հաստատ։ Մենք որեկանք շատ աղմկոտ է։ Բայց դու լավ նստեցիր, չէ, լռության մեջ։ Հա։ Մենք գնացինք։ Խնդիր
Մենք հազա պտետ հաս մակար վերտ։ Ես իմը չի։ Եթե ընտարապես է ձևի չի զանգը, ուրիշը մեղենդին։ Այ են տղերին էր։ Հիչ հանք, այս երեխեքը վերևն էին։ Մարցացել էին, հա։ Չէ, լավ էր, գիտես, որտը չկար, որտև շատ անկապ տեղեր կային։ Ինչ է դա քիրա այս կողմից, մենակ փոքր նա Երևան։ Ու լանջը մեծի։ Մի գնացինք։ Այ, այդ լուսանկարը, մենակ մի քիչ խելքին մոտը այս աշտարակից, այստեղ մի տեղից նկարել։ Այլ չեմ կարա ասեմ։ Հաքին շատ ռուսներ էին միջելուց հանդիպում։ Պարսիկներ։ Թռանք ներքև։ Ես իչ շատ են այմ որդ։ Ես կան ագրավ տեսել է իր մի անգամից։ Այն այդ նոր հասկացա, այս ալիքը որ կա, այս սարը, ալիքը։ Չգիտեմ որտեղից է, բայց Երևանից ինքը չի Երևան, մեծ Արարատը փագում է իրան։ Մենք այն կողմից ենք, չէ՞ նայում։ Դրա համար լանջ, կարող է հետևնա, հա, կարող է իր լանջնա, չգիտեմ։ Սկսվավ էլի, չենք ուզում գնանք, չէ՞։ Այս ժայռի վրա նայեք քարի մեջ ես գիծը ինչ է տակիրը։ Հաշոտին հիշում եք են, որ քարեր էր հավաքում, կոլեկցիա ուներ։ Այստեղից մի հատ քար որ ընկներ, կարել էր Հաշոտին նվիրել։ Այստեղ Ափսիջանի կողքը Հաշոտի մոտ էլ, եթե հիշում եք, կար։ Տղաները ասեցին լուսնաքարը, հետաքրքիրը, Սևանում է, համ հատակին, համ կողքերը ասեցին հանքը։ Տրաքացնում են դուրս է գալի։ Այս կոլոնները նայեք, այդ լուսնաքարից է պատրաստած։ Հետաքրքիրը, ինձ համոզված էի, որ հալած ապակի է ուղղակի։ Այդպես պատերն է լինում ազ արդերին մեջ։ Որտեղ պատերն է լինում ազ արդերին մեջ, ասենք ինքա բանի ծարկում են, մատերիալ է ինչ որ բոլաս մասով։ Հա, հա, հա։ Ասենք բայց սա բնական է, սա բնական է։ Հա, շնորհակալություն շատ։ Ու գնացինք Երևան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ ու առողջ եղեք։ Միշտ առողջ։ Ես էլ ոնց էր Արարատելնի։ Այս ճանապարհով վերջ։